Բարև ձեզ։ Պատկերացրեք, նստեցիք, ուրեմն, համբյուտերի առաջ, գրեցիք մի հրաշալի կոդ, հետո փորձեցիք նրան աշխատացնել, բայց ոչ մի բան։ Ոչ աշխատում է, ոչ բան։ Ինչ է կատարվում։ Կարող է դուք ուղղակի սխալ եք թույլ տվել ձեր կոդի մեջ։ Իսկ ինչպես կարելի է գտնել այս սխալը եւ շտկել այս սխալը։ Նայեք։ Պատկերացրեք, որպես մի օրինակ, մենք ուրեմն կոդ ենք գրում, գրում ենք let a, դնում ենք ինչ-որ թիվ իրա մեջ, let b, դնում ենք ինչ-որ մի թիվ իրա մեջ, c, թող a գումարած b հանած 4, let a թող լինի 5, let c թող լինի 8։ Ահա, ինչ-որ sense մի բան, հա? Alert, ուրեմն c, կարևոր չի։ Եկեք այս կոդը աշխատացնենք եւ տեսնենք ինչ կլինի։ Աշխատացրեցինք, բայց բան չտեսանք։ Ինչ է կատարվում, ինչ error կա այստեղ։ Ուրեմն նայեք ոնց ենք ուսումնասիրում, ոնց ենք գտնում նրան։ Աջ click եք անում եւ գնում եք inspect menu item, inspect։ Inspect image format-ում ենք, բացվում է մի հատ sense պատոհան։ Այս պատոհանում կան տարբեր կոճակներ։ Խնդրում եմ click արեք console-ի վրա, console։ Եվ մեջը, ինչպես տեսնում եք, այս կարմիր տեքստն է գրված։ Այս կարմի տեքստը ինձ ցույց է տալիս, որ ինչ-որ սխալ կա իմ կոդի մեջ, որ ինչ-որ խնդիր է առաջացել, հա, error նշանակում է խնդիր։ Ուրեմն ի՞նչ է, եկեք կարդանք։ Uncut syntax error, uncut mass-ը հետո խոսանք, ի՞նչ է դա նշանակում, բայց syntax error, error սխալ, syntax սինտակտիկայի, լեզվի, գրամատիկայի ինչ-որ խնդիր կա այստեղ, հա, ես ինչ-որ բան եմ արել, որը լեզուն թույլ չի տալիս։ Ինչ եմ արել, եկեք շարունակենք կարդալ։ Identifier A has already been declared. Այսինքն A անունով մի հատ բան ենք մենք օգտագործել, ինչ որ անուն ենք օգտագործել A, որը արդեն ստեղծված է։ Այսինքն մենք փորձել ենք ստեղծել մի բան, որը արդեն ստեղծված է։ Եկեք ուրեմն ուսումնասիրենք կոդը, որ հասկանանք ինչ նկատի ունեն։ Ուրեմն A ստեղծեցինք, եղավ 4, լավ, հետո B, հետո ես իմինչ, հետո մի հատ O նորից փորձեցինք ստեղծել փոփոխական, որի անունը A է։ Բնականաբար JavaScript-ը թույլ չի տալիս, որ դուք երկու փոփոխական ստեղծեք նույն անունով։ Այդ ժամանակ մենք կշփոթվենք, չէ՞, որը նկատի ունենք։ Բարզա, դրա համար լեզուն թույլ չի տալիս ուղղակի։ Okay, այդ գիտակցելով, սա կարող ենք ուրեմն շտկենք, դարձնենք, ասենք թե A4, կասի, օս image-ը սինել ենք երկու անգամ ստեղծել, եկեք դա փոխենք, դարձնենք C8։ Եվ ահա, հիմա տեսնենք կաշխատի, այս ուրեմն այս ցուցակը խնդիրների մենք կարող ենք ջնջենք, clear անենք, այսպես ասած, այս սա սխմելով, ահա, հիմա մենք run ենք անում եւ տեսնում ենք ամեն ինչ աշխատեց։ Շատ լավ։ Հիմա եկեք շարունակենք մեր օրինակներով։ Ուրեմն ստեղ կանենք C, գումարած, ուրեմն փակագիծ կբացենք, ուրեմն A հանած, մի հատ է փակագիծ բացենք, ուրեմն B + A4։ Ինչո՞ս ասեմ մի բան։ Եկեք սա run անենք, տեսնենք ինչ կլինի։ Չաշխատեց։ Ու մենք նկատեցինք, մի հատ այդ կարմիր տեքստ կա։ Եկեք նայենք։ Ուրեմն syntax error, այսինքն լեզվի սխալ, նորից մենք թույլ տվեցինք, ինչ սխալ։ Missing parentheses after argument list. Missing, այսինքն բաց ենք թողել փակագիծ։ Argument list նշանակում է, որպես argument-ը դա n-ը ինչ որ pass ենք տալիս ֆունկցիային, այն արժեքը, որ մենք pass ենք տալիս կամ փոխանցում ենք ֆունկցիային։ Լավ, ուրեմն փակագիծ որտեղ ենք մենք օգտագործում։ Նո, ինչպես տեսնում եմ, ստեղ, ուրեմն փակագիծները զույգավորված պետք է լինեն։ Միշտ երբ որ բացում ենք, պետք է մի հատ փակենք։ Այսինքն եկեք նայենք ստեղ։ Ստեղ բացեցինք փակագիծ, հետեղավ 1, ստեղ էլ բացեցինք, հետեղավ 2, մի հատ էլ բացեցինք, հետեղավ 3, չէ՞, 3 բաց փակագիծ։ 1-ը փակեցինք, մեկը փակեցինք, մի հատ էլ փակեցինք, մի հատ էլ փակեցինք, մնաց 1 հատ։ Չեղավ, այսինքն 1-ը մի հատ փակագիծ կա, որը զույգ չունի։ Okay, դա եկեք ուրեմն զույգավորենք։ Ուրեմն ինչպես տեսնում եք image-ը, գործիքը JS fiddle-ում։ Ինչպես որ շատ տարբեր գործիքներ, որ հնարավորություն են կոդ գրել, ցույց է տալիս թե զույգերը, այսինքն երբ որ մենք click ենք անում մի հատ փակագիծի վրա, ինքը համապատասխան իր զույգը ցույց է տալիս։ Տեսնում եք, ցենց փոքր գծիք է նկարում։ Ուրեմն սա սրա զույգն է, լավ, սա սրա զույգն է, բա սրա զույգը։ Դա է խնդիրը։ Հիմա էլ մի հատ ստեղծենք, ուպ,
այ հիմա ուրեմն սա եւ սա զույգավորված են, սա եւ սա զույգավորված են եւ սա զույգավորված են։ Հիմա պետքա որ աշխատի։ Ջնջում ենք մեր console-ը, clear ենք անում մեր console-ը, աշխատացնում ենք։ Ամենը աշխատեց, շատ լավ։ Okay։ Հիմա պատկերացեք alert գրելուց շփոթվում ենք։ Alert ենք գրում։ Ասենք թե տպել չգիտենք, տենց մի հատ սխալ ենք թույլ տալիս։ Աշխատացնում ենք։ Ահա։ Նորից տեսնում եք ինչ որ կարմիր տեքստ, որը նշանակում է ինչ որ խնդիր առաջացել։ Բայց ստեղ, եթե նկատել եք, ինչ որ ուրիշ error-ա, ինչ որ ուրիշ սխալ է, այլևս syntax error չի, սա լեզվի սխալ չի։ Ինչի՞։ Դե մենք չնայած շփոթվեցին գրելը, լեզվի առումով, գրամատիկայի առումով, հա, մենք ոչ մի սխալ ստեղ թույլ չենք տվել։ Մենք ստեղ նշել ենք անուն ինչ որ ֆունկցիայի, հետո որոշել ենք, որ այս մաթեմը պետքա արվի եւ իր արդյունքը պետքա պաստրվի կամ փոխանցվի այս ֆունկցիային։ Ահա։ Լեզվի առումով սա օքեյ է։ Խնդիրը նրանում է, որ այս անունով ֆունկցիա գոյություն չունի։ Ոչ browser-ն է մեզ տվել, ոչ էլ մենք ենք ստեղծել։ Դրա համար ինքը ասում է հետեւյալը, նայեք, alert is not defined, not defined չի հայտարարված, չի ստեղծված։ Օքեյ, գոյություն չունի այդպես իբան։ Եվ նա սա կարդալով ուրախալի նայելով ասում ենք, ուֆ, սխալ բան եմ գրել, կներեք, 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 կներեք։ Սենց բան ենք անում, clear ենք անում console-ը, աշխատացնում ենք, աշխատեց, ամեն ինչը լավ է։ Հիմա հիմնականում երբ որ մենք ծրագրավորում ենք, երկու տիպի սխալներ ենք թույլ տալիս։ Մեկը այս տիպի սխալներ են, այսինքն երբ որ մենք ուղղակի գրելուց ինչ որ մի բան սխալվում ենք, հա, ինչ որ մի ավելորդ ինչ որ բան ենք կոճակ ենք սխմում կամ ուղղակի լեզվի ինչ որ սխալ ենք թույլ տալիս, որտեվ երևի ասենք թե JavaScript-ը դեռ լավ չգիտենք, դեռ նոր ենք սովորում, դա բնական է ու նորմալ է։ Բայց երկրորդ սխալը կա, որը շատ ավելի լուր սխալ է ու հիմնականում երբ որ դուք դառնաք engineer, շատ ժամանակ եք տրամադրելու հասկանալ եւ շտկել այս շատ ավելի լուր սխալը։ Դա լոգիկայի սխալն է։ Այսինքն դա նենց սխալը, որ ուրեմն ձեր կոդը աշխատում է, անում է մի բան, բայց այդ բանը, այդ գործողությունը, որ ձեր կոդը անում է, այն չի, ինչ որ դուք ուզում եք, այն չի, ինչ որ դուք պատկերացնում եք։ Մեկը մեկի չի բռնում ձեր ուզածին։ Նշանակում է ձեր գրված կոդի մեջ, լոգիկայի մեջ, հա, մտքի մեջ, ինչ որ միտեղ դուք սխալվել եք։ Այդ խնդիրը, այդ սխալը գտնելը շատ ավելի դժվար է։ Բայց կա մի հատ հրաշալի գործիք, որը մեզ հնարավորություն է տալիս մեր կոդը, մեր գրած կոդը քայլ առ քայլ ուսումնասիրել, աշխատացնել քայլ առ քայլ եւ ուսումնասիրել։ Նայեք ոնց ենք անում։ Ուրեմն անպայման խնդրում եմ բաց թողեք այս պատուհանը, սա ծրագրավորողների գործիք է, օքեյ, սա շատ կարեւոր է, բաց թողեք նրան, մի փակեք։ Երբ որ նա բաց է, ուրեմն վերևը կոդի գրեք հետեւյալը. Debugger. Debugger. Այս գործիքը իմիջիալով կոչվում է debugger։ Դրա համար այս debugger-ը մենք որտեղ գրում ենք, սա մեր կոդը, մեր լոգիկան կոդի չի փոխում։ Ոչ մի բան չի փոխում։ Սա ընդհանրապես browser-ին ասում է browser jam։ Ծրագրավորողը ուզում է այս կոդը ուսումնասիրի։ Մի բան արա։ Այդքան բան։ Շատ կարևոր է, որ այս պատոհանը բաց լինի։ Եթե բաց չլինի, ձեր կոդը ուղղակի սովորական կաշխատի, debugger-ը ոչ մի բան չի անի։ Բայց եթե այս պատոհանը բաց է, նայեք ինչա լինում։ Ուրեմն սխմում ենք run։ Այս մի քիչ պատոհանը մեծացնեմ, որ տեսնեք։ Եվ ուրեմն ուշադրություն դարձրեք այստեղ։ Եթե նկատել եք, այս կոդը, որ ստեղ գրված է, նույնն է, ինչ որ ստեղ էր։ Նույն կոդն է, չէ՞։ Okay։ Հիմա ինչպես կարելի է այս կոդը քայլ առ քայլ աշխատացնել եւ ուսումնասիրել։ Ուրեմն աջ կողմից տեսնում եք այս կոճակը, այս մի քիչ կիսա ծուր կոճակը։ Նրա վրա եկեք սխմենք։ Սխմեցինք։ Ահա, տեսնում եք, ուրեմն ինքը անցավ հաջորդ քայլին, հաջորդ տողին կոդի։ Շատ կարեւոր է հասկանալ, որ այնտեղ, որտեղ որ ինքը կա, այն տողի վրա, այդ կոդը դեռ չի աշխատացրած։ Սա նշանակում է, որ հաջորդը դա է։ Այսինքն debugger-ը լավ հասկացավ, որ պետք է debugger-ի մեջ լինի, այդ արեց։ Այս տողը, այսինքն որը ստեղծում է an եւ մեջը վերագրում է 4, դեռ չի աշխատել։ Մի հատ էլ պետք է սխմենք, որպեսզի նա աշխատի։ Սխմեցի։ Հիմա նայեք, եթե ես i-ի վրա օրինակ պահեմ մուկը, տալիս է 4։ Ինչի՞, որովհետեւ i-ի մեջ հիմա կա 4։
Այսինքն հերիք չի, որ մենք քայլ առ քայլ կարող ենք աշխատացնենք մեր կոդը։ Մենք նաև կարող ենք ուսումնասիրենք փոփոխականի արժեքները։ Շատ հետաքրքիր է։ Okay, դե եկեք մի քիչ շարունակենք, ուրեմն եւ այլն, եւ այլն։ Ստեղ, այսինքն մենք ունենք 5-ը, որը 4 է, որին գումարելու ենք b-ն, որը էլի այդ 5 է, հա, կներ 2 հանում ենք 4։ Okay? Այսինքն սա դե բարձա էս լոգիկան ստեղ։ Երբ որ մի հատ նայում եք, շատ հեշտ է։ Բայց ապագայում մենք գրելու ենք շատ ավելի դժվար լոգիկա, հա, շատ ավելի դժվար կոդ ենք գրելու։ Եվ այդ ժամանակ այս տիպի գործողությունը, երբ որ մենք հայլ առ հայլ կարող ենք գնանք ու հասկանանք ինչ էր անում համակարգիչը, ո՞նց է թարգմանում, գոպիտ ասած, հա, մեր գրածը համակարգիչը, հայլ առ հայլ, ինչ փոփոխականների ինչ արժեքներ ունեն, ո՞նց են նրանք փոխվում, ուր են նրանք փոխանցվում եւ այլն, մենք կարողանանք ուրեմն հետևել այս գործիքով։ Սա շատ է կիրառվում ընդհանրապես, երբ որ դուք արդեն դառնաք մասնագետ, արդեն սկսեք աշխատել օֆիսներում կամ կլիենտների հետ եւ այլն, այս գործիքը շատ օգտակար կլինի ձեր համար։ Հիմնականում բոլոր ծրագրման լեզուները ունեն որևէ այս տիպի գործիք, որտեվ սա շատ օգտակար է։ Առանցրանից լուրջ, շատ դժվար կոդ գրել գրեթե անհնար է իմ կարծիքով։ That's right, բայց հույսով եմ այս գործիքը արդեն կսկսեք օգտագործել, սովորել նրա նուանսները, այնտեղ հազար ու մի բարձր դետալներ կան, որի մասին ես ձեռք չեմ պատմել, բայց կարծում եմ այս պահին այսքանը հերիք է։ Հույսով եմ սա օգտակար էր, խոսանք շուտով, առաջ։